ինչ քաջություն, ինչ խելք, ինչ հանճար, բոլորը դատարկ բաներ են։ Բանը մարդու բախտն է։ Բախտ ունես, քեֆ արա։ Ասում են, որ մինչև այսօր էլ քաջնազարը քեֆ է անում, քարվան կտրում ու ծիծաղում աշխարհքիս վրա։ Տեսնում ես ինչ գիշերա, լուսնակը կլոր, երկինքը մութ, գիշեր եմ ասել հա, խորքիս ձեն ասում Նազար ջան, էշ նստի, էլ ուրիշ բան չի ասում։ ասում կեցակող թուր տար, գնա քարվան կտրի։ Բարև ձեզ, ձեր հետ Վարդուհի Սարգսյանն է, դուք T-Stories from Վարդ հարթակում եք։ Թումանյանական հեքիաթի հավերժ թեման հիմար ու վախկոտ մարդու մասին է, որը բախտի բերմամբ թե պատահմամբ հաջողության է հասել։ Երբ Նազարը դուրս է գալիս գյուղից, ահը պատում է նրա սիրտը, որ հեռացել է գյուղից, բայց բախտդ սիրեմ, Նազար։ Շուտով նա հասում է հարսնքավորներին, որոնք որ կարդալով փալասի վրա ծաղրանքով գրած արտահայտությունը անհաղ թերոս քաջ Նազար, որ մին զարկի ջարդի հազար, չեն հասկանում, որ հեգնանքով է գրված այս արտահայտությունը և հարգում պատվում են Նազարին։ Բարերանում կարդում ենք. հիմալությունը առողջ դատողություն անելու անհնարինությունն է։ Բայց ինչպես է պատահում, որ կյանքում Պուշկինի ոսկե ձկնիկի պառավը թագուհի է դառնում, աջ ու ձախ հրամաններ արձակում ու կատարում իր ցանկությունները։ Еще пуще старуха вздурилась. Опять к рыбке старика посылай. Воротись! Поклониться рыбке! Не хочу быть столбовой дворянкой! Хочу быть вольною царицей! Տեսանյութի վերջում կտեսնենք, թե ինչքանով ենք համաձայնվում Պարուր Սևակյան տողերի հետ, որ բախտ բերելս որն է, նրան ձեռք են բերում։ Գիտենք պատմության ամենահայտնի, ամենահաջողակ հիմարներից մեկին, Տիմոթի Դեքստերին, որն ունի հրապարակված գիրք, այն աչքի ընկնում իր բացառիկ անգրագիտությամբ։ Այստեղ նա, որքան ձեր սիրտը կուզի բողոքում է քաղաքական գործիչներից, հոգևորականներից, կնոջից, որի հետ ամուսնության շնորհիվ ձեռք էր բերել իր առաջին կապիտալը։ Դեքստերը բացարձակ անկիրթ ու հազիվ տառաճանաչ մարդ էր, նրա գիրքը գրված է ամբողջությամբ մեծատառերով, այն չունի կետադրական կանոններ և շատ հեռու է ուղղագրական կանոններից։ Բայց ամեն գլխի վերջում Դեքստերը հարկ է համարել ընդգծված գրել իր անունը։ Իսկ գիրքը հրապարակվել է 8 անգամ։ Ու երբ առաջին հրապարակումից հետո գրագետ մարդիկ աղմկեցին, բարձրաձայնեցին, Դեքստերի անամոթությունը հերիքեց, որ նա երկրորդ հրատարակչության մեջ ավելացնի ևս 11 տող, որտեղ ասում էր, մեջբերեմ, ես գիրքը գրել եմ, աղն ու բիբարը թող ավելացնեն բոլոր նրանք, ում դա անհրաժեշտ է։ Ինչպես գիտենք, խելացի մարդիկ կյանքում ավելի մտածված ու զգուշ են գործում։ Բայց երբ պատմական հիմարին երջանիկ դիպված է պատահում,
կյանքի համաչափությունը փոխվում է։ Խոսենք եւս մի հիմար ու սրիկա հերոսի մասին, ճակերտավոր։ Խոսքս Բուլգակովի «Շան սիրտը» ստեղծագործության Շարիկովի մասին է, որին պրոֆեսոր Պրեաբրաժենսկին վիրահատելով, հարբեցողի հիպոֆիզը փոխելով Շան հիպոֆիզի հետ դարձրել էր Շարիկով։ Հարցն այն է, որ նա ինտեգրվել էր հասարակության մեջ, վերջինս նրան ընդունում էր։ А фамилию позвольте узнать? Фамилию? Я согласен наследственную принять. А именно? Шариков. Շարիկովն ուներ անձնագիր, առանձնասենյակ եւ աշխատանք քաղաքային վարչությունում, որտեղ հույժ կարևոր կեցվածքով պայքարում էր թափառական կատուների դեմ։ Այս ստեղծագործությունը կարդալով ակամայից համաձայնվում ես Բուլգակովի հետ, որ քաոսը կյանքում չէ, քաոսը մեր գլխում է։ Ու վերոհիշյալ հերոսները աչքի են ընկնում բացարձակ համարձակությամբ, նրանց համար խորթ է 7 չափիր 1 կտրիր ասացվածքը, ի վերջո կստացվի, չի ստացվի, կարելի է մեղքը բարթել կողքինի վրա, ձեռքերը լվալ ու հանգիստ նստել։ Մեր խորիմաց ժողովուրդը ճիշտ է ասում. մի ծնվիր գեղեցիկ, ծնվիր բախտավոր։ Մեր վերոհիշյալ հերոսները աչքի չեն ընկնում իրենց համեստությամբ, անգամ ակնհայտ ցինիկ են։ Ու պատմության մեջ մենք հիշում ենք նրանց որպես օրինակ կյանքի օրինաչափությունների խախտման եւ ապացույց, որ կյանքում գործում է հաջողության գրավականը։ Մարկ Տվենը լավ խոսքեր ունի։ Նա ասում է, կյանքում յուրաքանչյուրիս դուռը բախտը գոնե մի անգամ ծեծում է։ Սակայն մենք հաճախ նստած ենք լինում փաբում ու չենք լսում դրան թակոցը։ Ու այս թեման ապացույց է, որ անկախ մարդու մտավոր ունակություններից, գիտելիքներից պետք է հայտնվել կյանքում ճիշտ տեղում, ճիշտ ժամանակին, ինչը բոլորիդ ցանկանում եմ։ Բաժանորդագրվեք, լայքեք, դա մեզ հնարավորություն կտա անդրադառնալ ավելի շատ ու հետաքրքիր թեմաների։ Իսկ իմ խելացի ունկնդրի համար ես չեմ անհանգստանում։ Ու գիտեմ, որ անկախ իրավիճակից ու գտնվելու վայրից մենք կլսենք դրան թակոցը։